Հաշմանդամների մարզամշակութային կենտրոն հասարակական կազմակերպությունը հունիսի 15-ին անցկացրել է մտքի գրո երկու ինտելեկտուալ խաղը, որին մասնակցել է ընդհանուր թվով 20 մարդ։ Նրանցից 10-ը հաշմանդամություն ունեցող անձ է։ Մասնակիցները բաժանվել են երկու խմբի՝ կարմիրների և կապույտների։ Մտքի գրո երկու ինտելեկտուալ խաղի նպատակն է նպաստել հաշմանդամություն ունեցող քաղաքացիների մտավոր ունակությունները, ստեղծել բարենպաստ պայմաններ հաշմանդամություն ունեցող երիտասարդների գիտելիքների դրսևորման և զարգացման համար, ապահովել հավասար պայմաններ ֆիզիկական խնդիրներ ունեցողների ու դրանցից զերծ երիտասարդների համար։ Միջոցառումը կազմակերպում է երկրորդ անգամ, ինքը կոչվում է մտքի գրո, առաջինը եղել է Երևանում 2011 թվականին, մտքի գրո երկուսը այսօր Գյումրիում է, խաղին մասնակցում է 18-ից 30 տարեկան հաշմանդամ և ոչ հաշմանդամ երիտասարդներ, խաղի հիմնական նպատակն է հաշմանդամներին ինտեգրացում հասարակության մեջ և հավասար պայմանների ստեղծում հաշմանդամ և ոչ հաշմանդամ երիտասարդների միջև։ Նպատակն է այդ խնդիրների բարիերները հեռացնել և ստեղծել առողջ ու հոգեբանական շփման դաշտ։